Բարևձեզ, Newsweb-ի եթերում Talk Time-ն այսօր մեր տաղավարում է քաղաքագետ Հրանտ Միքայելյանը։ Պարոն Միքայելյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Միքայելյան, նախ ինչպես է գնահատում նախորդին Բելարուսի նախագահի այն հայտարարությունը, թե Հայաստանում է պետք, և դրան ինչպես արձագանքեց Հայաստանի իշխանությունը, հատկապես իշխող խմբակցության պատգամավորները։ Արդեն առաջին օրն էր այդպիսի մեծ աղմուկ բարձրացել, բայց կարծեք թե երկրորդ օրը այս օրերին արդեն հանդարտություն է տիրում։ Առաջինը սկսեմ ինչով է պայմանավորված, դե հարցազրույցից երևում է, որ Լուկաշենկոն Հայաստանի մասին ուղղակի իր կարծրատիպը արտահայտեց, և դա երևի թե էլի բոլորը հասկացան, և դրանով էլ ավելի գուցե ցավալի է, որովհետև Հայաստանին հաշվի չեն առնում շատ հաճախ այս առումով, և այո, պարտված վիճակում երկրին շատ հաճախ հանդեսում են, և հատկապես եթե այն որևէ բան չի անում այս կարգավիճակից դուրս գալու։ Սա այս առումով։ Երկրորդը արդեն պետք է քննարկել բովանդակային մասը այս առումով, այսինքն օրինակ ինչի մասին է խոսքը, այդ միութենական պետությունն է, այլն, բայց դա շատ երկար թեմա է, և անցնեմ արձագանքին Հայաստանի պատգամավորների։ Դե օրինակ արտգործերի նախարարության արձագանքը կարծում եմ, որ ադեկվատ էր, որովհետև ասեցին, դե Լուկաշենկոն իր ինչ-որ կարիքներից ելնելով դա ասեց, բայց օրինակ որոշ պատգամավորները ավելի կոպիտ արտահայտություններ իրենց թույլ տվեցին, և կարծում եմ դա ավելորդությունն է, այսինքն չարժե նման արտահայտություններով հանդես գալ, ինչ-որտեղ արժե արձագանքել, բայց ստեղ ուրիշ բան էլ կա, արդյոք սա է ամենագլխավոր թեման։ Այո, սրան գուցե արժեր արձագանքել, բայց օրինակ են, որ չեն արձագանքում Ադրբեջանի մշակույթի նախարարի արտահայտություններին, երբ որ նա ասում է, որ հայկական հուշարձաններ աղվանացնելու են կամ առհասարակ մշակութային ցեղասպանության կոչում են անում, մեր մոտ արձագանք չկա։ Հիմա այսինքն ավելի կարևոր հարցերին չենք արձագանքում, ընկել ենք Լուկաշենկոյի հետևից, սա ինչ է Ռուսաստանի նկատմամբ արձագանքում, նաև Ալիևի հայտարարություններին, հոխորտանքին, նույնիսկ Նիկոլ Փաշինյան ուղիղ ուղված այսպես նվաստացուցիչ հայտարարությունները չէ, արձագանք չեն ունենում։ Ինչով է պայմանավորված, որ Հայաստանի իշխանությունը և նաև Նիկոլ Փաշինյան այսպես լոյալ են այդ հայտարարությունների հանդեպ, բայց օրինակ փոխարենը Լուկաշենկոյի հանդեպ բավականին այսպես խոցվել էին իրենց։ Դե նախ կա ռազմավարական նպատակ իրենց մոտ, Թուրքիայի հետ հարաբերություններ լավացնել ցանկացած գնով, և դա կարող ենք տեսնել նույնիսկ Փաշինյանի 20 տարի առաջվա գրված հոդվածներում, այսինքն իրենք ցանկացած գնով, նույնիսկ իրենց երբ որ նվաստացնում են, էլ չասած Հայաստանին, նրանք դրան գնում են։ Իսկ Ռուսաստանի առումով իրանք շատ ավելի քննադատ են եղել միշտ, և նաև Բելարուսի նկատմամբ, դե պարզ է, Լուկաշենկոն Հայաստանի ընկերը երբեք չի եղել, միշտ ավելի կողմնակից է եղել Ադրբեջանին, և առհասարակ Հայաստանի համար որևէ լավ բան չի արել, այսինքն եթե ինքը մտահոգ է Հայաստանի ապագայով, ինչու ինքը երբեք դա չի արտահայտել, և ուղղակի ասում է, դե Հայաստանը ինչ անի։ Չէ, իհարկե Լուկաշենկոն մեր ընկեր չի դարձել, և իր արտահայտությունը ևս ընկերական չի, բայց էլ եմ ասում, նաև մեր առաջնահերթությունների մասին է դա շատ խոսում, և պարզ է, եթե ամբողջ առաջնահերթությունները գտնվում են Թուրքիայի հետ այսպես ասած բարեկամական հարաբերություններ հաստատելուն, և այդ ընթացքում մենք կարող ենք ջրել ցեղասպանության հարցը, մնացած հարցերը, իհարկե այդ պարագայում պետք է ինչ-որ ուրիշ բանի վրա ուշադրությունը շեղվի, Լուկաշենկոյի վրա օրինակ շատ լավ է, կամ Հայկ Մամիջանյանին քննարկել և հարցակվել նրա վրա, իհարկե էլի շատ կարելի է դրանով զբաղվել, ասել, որ այ Հայկ Մամիջանյանը Թուրքիայի նման քվեարկել է, դե Թուրքիայի հետ հարաբերությունները լավացնում եք առաջին հերթին դուք, այնպես որ Թուրքիայի նման քվեարկությունը չպետք է մեղադրանք լինի իշխող ուժի կողմից, իհարկե Հայկ Մամիջանյանի մոտիվները լրիվ այլ են, հա, բայց ամեն դեպքում վերադառնալով սրան, հարցը նրանում է, որ այո, ուղղակի հարաբերություններ հաստատել Թուրքիայի հետ ցանկացած գնով։ Քաղաքագիտական շրջանակներում նաև այլ ասպեկտով դիտարկվեց Լուկաշենկոյի հայտարարությունը, թե հնարավոր միութենական հանրապետության ստեղծման, նաև Հայաստանը դրանում ներգրավման մասին է ակնարկում Բելարուսի նախագահը։ Նախ մի հասկանանք ի վերջո, ինչ է նշանակում Հայաստանի համար միութենական պետություն, և որքան է շանսերը, որ Հայաստանը այո այդ պետության մաս է կազմելու։ Եկեք հերթով գնանք, առաջին հերթին արդյոք կա միութենական պետությունը Ռուսաստանի ու Բելարուսի օրակարգում։
վերջերս տեսնում ենք, որ շատ գործընթացը ինտենսիվացել է, հանդիպումները ինտենսիվացել են, նոր օրինագծերն են ընդունվում եւ այլն, եւ այդ ուղղությամբ գնում են, եւ այսպիսով մենք տեսնում ենք, որ իրենց հարաբերություններում դաորակարքային է, իսկ Լուկաշենկոյի արտահայտությունը ես ենթադրում եմ, որ վկայում է, որ նաեւ Ռուսաստանի օրակարգում է եւ Բելարուսի նաեւ ուրիշ պետությունների միավորումը այդ միութենական պետությանը, այսպիսով այո դաորակարքային հարց է, եւ այո պետք է քննարկել, պետք է հասկանալ եւ այլն. Երկրորդ հարցը, ինչ է իրենից ներկայացնում միութենական պետությունը. Ես փորձեցի ինչքան հնարավոր է այդ հարցում խորանալ եւ հասկանալ, եւ հասկացա, որ հիմնականում ռուսական եւ բելարուսական ինտեգրացիոն մոդելը գնում է եվրամիության օրինակով, այսինքն փորձում են կրկնօրինակել եվրոպական ինստիտուտներ, եվրասիական միությունն էլ զգալիորեն կրկնօրինակում է այն եվրոպական տնտեսական հանրությունը, որը եղել է մինչև 92 թիվ, այսինքն շատ դեպքերում նույն ռեգուլյացիաներն են ընդունվում ուղղակի ուրիշ տարածաշրջանում։ Հիմա այդտեղ էլ այնույն, եւ ինչ է դա ենթադրում, օրինակ նրանից բացի, ինչը կա օրինակ եվրասիական միությունում։ Դա ենթադրում է, որ բացի ազգային խորհրդարաններից լինելու է նաեւ միասնական խորհրդարան։ Դա ենթադրում է ընդհանուր դրամական փոխարժեքին տալ։ Սա հնարավոր է, պարտադիր չէ, բայց հնարավոր է եւ հավանական է, որովհետեւ դրա մասին արդեն խոսք կա եւ նաեւ եվրոյ օրինակով էլի լինելու են փորձեր, որպեսզի դա ընդունվի։ Հաջորդը սահմանների ֆիզիկապես վերացում, այսինքն եթե Բելարուսից Ռուսաստանը գնում ես, ապա անձնագիրը չես ցույց տալի, գոնե ցամաքային ճանապարհով, օթանավով այո, բայց ցամաքային ճանապարհով ոչ, եւ նույնը վերաբերվում արդեն այլ պետությունների, եթե որևէ կերպ անդամակցեն, եւ իսկ ենթադրվում է արդիականացված ԽՍՀՄ-ի վերականգնում, սա է ենթադրվում։ Ես դա չի ասի, այսինքն ինչ որտեղ, հա, որովհետեւ եվրամիությունն էլ ինչ որտեղ կրկնօրինակել է խորհրդային միության պրակտիկան, բայց ամեն դեպքում դրանք Ռուսաստան եւ Բելարուսը պետականություններ չեն կորցնում, այսինքն նրանք մնում են նույնիսկ միութենական պետության պարագայում առանձին պետություններ, բայց ինտեգրումը լինելու է բավականին խորը։ Միակ տարբերությունը, որը կարող է լինել Եվրոպական միության հետ ինտեգրման տեսանկյունից, հա, եւ նաեւ իրավական դաշտ, այսինքն ընդհանուր դատարանային ինչ որ համակարգ, եւ ինչ է, ինչ տարբերություն կա տեսականորեն, դա այն է, որ կարող է միասնական ռազմական ուժեր լինեն, այսինքն բացի առանձին երկրների զինված ուժերից կարող է լինել ինչ որ միասնական կոնտինգենտ, որը այս պայմանությամբ Եվրամիությունում չկա, չնայած որ քննարկում է, որ պետք է ստեղծվի, այսինքն նորից եմ ասում, կրկնօրինակումն է։ Հիմա ինչքանով է դա արդիական Հայաստանի համար։ Ես գնահատում եմ, որ արդիական չէ, որովհետև առաջին հերթին, եթե մենք նայենք տնտեսական տեսանկյունից, ապա Եվրասիական միությունը իրականում Հայաստանին օգուտ տալիս է։ Փորձեցի մի անգամ 2 տարի առաջ հաշվարկներ եմ արել, որը ցույց է տվել, որ 1-2-3%-ով լրացուցիչ տարեկան ՀՆԱ-ի աճ է տալիս Եվրասիական միությունում անդամակցությունը, որը այդքան էլ քիչ չի, արդեն կուտակած աճը մոտավորապես 10% է, այսինքն 1.4 միլիարդ մեր ՀՆԱ-ից արդեն այդ Եվրասիական միությունով է միության անդամակցությունը պայմանավորված, սա մեկ, այսինքն սա ամեն դեպքում կարևոր է։ Մյուս կողմից այլ հարցեր, որոնք Հայաստանի համար տնտեսական տեսանկյունից կարևոր են, էլի Եվրասիական միության շրջանակներում լուծվում են, այդտեղ այդ փաթեթի մեջ կան, բայց դրանից ավելի կարիքը չկա, ինչու՞, նախ ընդհանուր դրամը շատ կասկածելի է, որ մեզ պետք է, նախ Եվրոն շատ քննադատվում է Նոբելյան մրցանակերտ տնտեսագետների կողմից, Պոլ Կրուգմանի եւ այլն կողմից, եւ լավ պատճառով, որովհետեւ եթե կա միասնական արժույթ, ամեն մի երկիրը չի կարող դիվերսիֆիկացված դրամավարկային քաղաքականություն իրականացնել, իսկ կարիքները տարբեր են լինում, օրինակ Պորտուգալիայում եղել է ճգնաժամ, Գերմանիայում չի եղել, եւ Պորտուգալիայում ճգնաժամը պահպանվում է, կենտրոնական բանկը չի կարող դա անել, օրինակ, հա, սա մեկ, եւ երկրորդը, դրամը շատ ավելի կայուն է, քան ռուսական ռուբլին, կա դրա համար պատճառներ, եւ եթե ստեղծվի միասնական արժույթ, ապա այդ միասնական արժույթը ռուբլին շատ նման է լինելու իր պահվածքով, որովհետև Ռուսաստանի տնտեսական քշիրը լինելու է ամեն դեպքում մեծ, այսինքն սրա կարիք էլ չունենք այդ թվում նաև Եվրասիական միության շրջանակներում։ Փոխարենը մենք կարիք ունենք անվտանգային խոշոր, այո, այս դրան ուզում եի գալ, եւ երրորդ հանգամանքը դա անվտանգային է, եթե մենք խոսում ենք խորացած
integrման մասին, ապա մենք պետք է ակնկալենք առաջին հերթին, որ Ռուսաստանը միանշանակորեն աջակցելու է Հայաստանին. Սա այս պայմանությամբ չկա. Ռուսաստանը ասում է, դա եւ այս կողմից, եւ այն կողմից, եւ այն ինչ որ չեզոք դիրք եմ զբաղեցնելու եւ այլն։ Հա, այս քաղաքականությունը արդեն վաղուց կա։ Եվ այս քաղաքականությունը Ռուսաստանը համարում է բավական, բայց այդ դեպքում մենք պետք է համարենք ոչ բավական։ Այս քաղաքականությունը ունի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Օրինակ Ադրբեջանը այդտեղ ինտենսիվ լոբինգ է իրականացնում, մենք ոչ։ Օրինակ Ադրբեջանի իշխանությունները շատ բարեդրացիական դիվանագիտական հարաբերություն են հաստատել Ռուսաստանի հետ, մենք ոչ։ Օրինակ Ադրբեջանի կողմից կա Թուրքիա եւ Ռուսաստանը եւ ցանկացած այլ երկիր աշխարհում, դա հաշվի առնում մեր հետևից ոչ մեկը չկա, հա, այս առումով։ Դե էլի ոչ Իրանի հետ, ոչ Ռուսաստանի հետ այս առումով չենք աշխատել եւ այլ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառները շատ կան։ Բացի դրանից Ռուսաստանի համակարգը ավելի քիչ ժողովրդավար է, քան հայկականը եւ բացի դրանից նաեւ էլիտայի դիալոգ չկա եւ այլ ու կան առանձնահատկություններ, որոնք բերում են այս վերաբերմունքին, բայց ամեն դեպքում քանի այս վերաբերմունքը կա, մենք չենք կարող խոսալ, որ մեզ համար կարող է ձեռնտու լինել ավելի խորացած ինտեգրացիա։ Գոնե դրա համար հսկայական պետք է գին պահանջենք անվտանգային եւ արտաքին քաղաքական հարցում։ Բայց ամեն դեպքում զարգացումները ձեզ չեն հուշում, որ գնում ենք այդ ուղությամբ Ռուսաստանի նախագահի հայտարարությունները, Հայաստանի այս թույլ վիճակ, անվտանգային խնդիրները, դա չի տանում մեխանիկորեն, որ Հայաստանն էլ կարող է ինչ-որ պահի լինել այդ միության մեջ։ Ցավոք սրտի, այո, որովհետև ինչի ցավոք սրտի, ես նույնս եմ ասում, ես ոչ դեմ եմ, ոչ կողմ եմ Ռուսաստանի հետ ինտեգրմանը, ես առաջին հերթին դիտարկում եմ դա Հայաստանի շահերի տեսանկյունից եւ ցանկացած այլ զարգացումը, եւ քանի որ այսօրվա դրությամբ ստեղծվել էր պարզ այլ ընտրանք Ռուսաստան-Թուրքիա, ապա որևէ մեկը չպետք է ասի, որ Թուրքիան ինչ որտեղ այլ ընտրանք է Ռուսաստանին, հա, ինչքան էլ իրանք ինչ որ հայտարարություններ անեն, պարզ է սա։ Բայց այս այլընտրանքի մեջ մենք նախ չպետք է հայտնվենք, եւ երկրորդը պետք է ամեն ինչ անենք, որ այս այլընտրանքից դուրս գանք։ Նորից եմ ասում, սա չի նշանակում, որ մենք պետք է, չգիտեմ, Ռուսաստան արևմուտք այլընտրանքի մեջ մտնենք, կամ մենք պետք է շատ ավելի բարդ արտաքին քաղաքականություն վարենք։ Պետք է ինտենսիվացնենք մեր զրույցը, դիալոգը Չինաստանի հետ, Հնդկաստանի հետ, արաբական երկրների հետ, Եգիպտոս, Սաուդյան Արաբիա, Միացյալ Էմիրություններ։ Դուք դուք ինչպես եք դա պատկերացնում այն դեպքում, որ մենք նույնիսկ մեր բարեկամների դաշնակիցների հետ մեր հարաբերությունները ճիշտ կանոնակարգված չէ։ Հա, նաև Ֆրանսիա եւ Հունաստանը, հա։ Այս երկրները, այս երկրները, այս երկրները, որոնց թվարկեցի, եւ նաեւ Ռուսաստանը իհարկե, մեր բոլորը մեր պոտենցիալ դաշնակիցներն են, պոտենցիալ կամ իրական։ Ինչու դա չի ստացվում, նախ նման ցանկություն չկա։ Ես կոմ չեմ այն կարծիքի, որ փորձում են, բայց չի ստացվում, ոչ, փորձում են այն, ինչ ստացվում է։ Այո, նաև փորձել բավական չկա, այսինքն դիվանագիտությունը շատ բարդ աշխատանք է։ Եվ ես կարող եմ դա միայն գնահատել, ես ինքս դիվանագետ չեմ, ես որպես քաղաքագետ կարող եմ տեսնել արդյունքները, հա, կարող եմ վերլուծել հայտարարությունները, կարող եմ վերլուծել տնտեսական վիճակի վրա ազդեցությունը այս հարաբերությունների եւ այլն, բայց դիվանագիտությունը շատ բարդ բան է եւ հատուկ հմտություններ է պահանջում։ Հիմա այս իշխանության տարիներին դիվանագիտությունը ինչ կետի ենք մենք հասել ձեր կարծիքով, ուր ենք հասել։ Դե տեսեք, նախ դիվանագիտական տեսանկյունից մենք խնդիրները միշտ ունեցել ենք, որովհետեւ մեր դիվանագիտական կորպուսը ամեն դեպքում ձևավորվել է 30 տարի առաջ, իսկ օրինակ, չգիտեմ, ֆրանսիական, ռուսական, բրիտանական, ամերիկան եւ այլն շատ ավելի վաղուց, նույնիսկ թուրքականը շատ ավելի ուժեղ է։ Երկրորդը, կենտրոնական իշխանության կողմից պետք է ձևակերպվի ռազմավարություն, որպեսզի դիվանագետները իմանան ինչ են անում։ Երրորդը, պետք է կադրային ճիշտ քաղաքականություն վարվի, այսինքն չպետք է ընդունվեն մարդիկ գործի, որովհետեւ իրանք ինչ-որ մեկի բարեկամ են, ընկեր են եւ այլն, հա, սա հասկանալի է, բայց սա խնդիր է։ Եվ լոյալության տեսանկյունից, հա, հիմա օրինակ մարդը, ով որ արտգործերի նախարար է, Արարատ Միրզոյանը, ինքը դիվանագիտության հետ որևէ կապ չունի, այլ չասած անհասկանալի կապեր ունի Թուրքիայի հետ, հա։ Հիմա տեսեք, խնդիր այն է, որ այո, մենք դիվանագիտական խնդիր ենք ունեցել առաջ, որովհետև այդ կադրային բազայի տեսանկյունից եւ այլ, բայց հիմա արդեն այդ խնդիրները շատ խորացել են, որովհետև այո, գլխավոր պատճառները պատերազմի, օրինակ, դա դիվանագիտական ձախողումն է, հա, եւ ցանկացած, իսկ դիվանագիտությունը նաեւ ենթադրում է կողմնակի կոմպոնենտներ, այդ թվում լոբինգ, այդ թվում փափուկ ուժի կիրառում, այդ թվում սփյուռքի հետ աշխատանք, այդ թվում
խոշոր բիզնեսի հետ աշխատանք այսպես կոչված օլիգարխների հիմա սրանից ո՞րն է արվում։ Սփյուռքի հետ հարաբերությունները խզվում են, թուլանում են, խոշոր բիզնեսի դեմ կռիվ է գնում, իսկ մնացածը դա էլի այդպես։ Այսինքն դիվանագիտական աշխատանքը շատ բարդ աշխատանք է եւ այս առումով մենք հիմա շատ թույլ դիրքում ենք գտնվում։ Նորից եմ ասում, բազմաթիվ նախագծեր կա։ Ձեր նշած այդ թույլ դիվանագետների եւ ընդհանրապես դիվանագիտության հետ կապ չունեցողների հետ կապված, նաեւ վերջերս երբ թուրք բանագնացի հետ Ռուբեն Ռուբինյանը հայկական կողմից նշանակեց, նույն խնդիրը առաջ եկավ եւ իշխանության կողմից պարզաբանվեց, որ դա այն բանի համար է արված, որպեսզի իշխանության տեսակետը մոտեցումը առաջ դնի։ Այսինքն դիվանագիտությունը այստեղ այնքան էլ կարեւոր չի, հա՞։ Այդպես է ստացվում։ Այո, բացի այդ, գիտեք, մարդիկ ուղղակի չեն տիրապետում։ Երբ որ օրինակ դու գնում ես բանակցությունների, դու կարող ես $10 պետք է ուզենաս, որպեսզի երկուսը ստանաս։ Սրանք այն մեկն են ուզում ու մտածում են երկուսը տալու են։ Սա էլի բանակցությունները շատ բարդ արվեստ է։ Մարդը, որ չի տիրապետում, նույնիսկ եթե ինքը իշխանության տեսակետն է ներկայացնում, ինքը չի կարող դառնալ։ Հակառակ պետք է կադրային դիվանագետ լինի, պետք է գրագետ դիվանագետ լինի, որպեսզի կարողանա թեկուս իշխանության տեսակետը ներկայացնի, որովհետև այլ կերպ չի լինում։ Հիմա այդ հարաբերությունները, այդ բանակցություններից ի՞նչ սպասել։ Օրինակ իշխանությունը ասում է դրական ազդակներ են ստանում, չգիտեմ, Թուրքիայից էլ են դրական ազդակներ ստանում, այսպես դրական ազդակներ են ստանում, կառուցողականության մասին են խոսում, բայց հանրությունը չի հասկանում, թե ի վերջո այդ օրակարգը ինչի մասին է։ 3 ամիս առաջ Հարավմտյան Հայաստանում նորից մի հատ գերեզմանոց է քանդվել, եթե չեմ սխալվում, Մուշում կամ ինչ-որ այլ քաղաքում, բանը հայկական 5 գերեզմանոց։ Սա էլ է գուցե դրական ազդակներից։ Այսինքն հետևյալ խնդիր կա։ Գործընթացը ոչ թափանցիկ է։ Մենք այդ գործընթացի մասին տեղեկանում ենք կամ սոցիալական ցանցերից, հայկական, կամ թուրքական աղբյուրներից, պաշտոնական թե լրատվամիջոցների։ Այսինքն Թուրքիայում այդ գործընթացի մասին շատ ավելի տեղեկացված են, քան թե Հայաստանում։ Սա ինչի մասն է վկայում։ Այսինքն Թուրքիան թաքցնելու բան այդտեղ չունի, Հայաստանի իշխանությունները ունեն։ Հիմա այդ դրական ազդակները հասկանանք, եթե այդ ազդակները իրենց համար դրական են, արդյոք իրենք ակնկալում են, որ ժողովրդի համար էլ դրական ազդակ լինելու։ Ենթադրում են, որ ոչ։ Մոտավորապես մի շաբաթ առաջ հրապարակվել է ԱԵՐԱ-ի հարցումը, ըստ որի 4-ից 5% ընդամենը կարծում է, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների հաստատումը եւ խորացումը օրակարգային է, իսկ օրինակ Ռուսաստանի հետ, եթե չեմ սխալվում, 60% էր, հա։ Այսինքն ժողովուրդը համարում է, որ Ռուսաստանի հետ պետք է խորացվեն հարաբերություններ, որովհետեւ կուտակվել են որոշակի խնդիրներ, որոնք պետք է լուծվեն, իշխանությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ են աշխատում։ Պարզ է, այդտեղ կա նաեւ դրսի ճնշում, այսինքն բոլոր երկրները դրսում տեսնում են, որ դե գործընթացը գնում է, Թուրքիան եւ Ադրբեջանը կարողացել են Հայաստանին կամ Հայաստանի իշխանություններին ստիպել իրենց օրակարգով գնալ եւ փորձում են հարմարվել։ Օրինակ Իրանի կողմից մենք լսեցինք մի ամիս առաջ հայտարարությունը, որ Իրանը ողջունում է հայ-թուրքական գործընթացը, չնայած որ Իրանը միշտ դեմ էր դրան, հա։ Ռուսաստանը արդեն միջամտեց եւ ակտիվորեն փորձում է մասնակցել եւ որպես հրապարակային դաշտ հանդիսանալ, բանակցությունների դաշտ, հա։ Ամերիկայի կողմից ողջուններ, դե Ամերիկայի կողմից այդ գործընթացը միշտ էր ողջունվում, Բրիտանիայի կողմից իհարկե, Եվրամիության կողմից։ Այսինքն ի՞նչ է ստացվում։ Դրսում տեսնում են, որ այդ գործընթացը ամեն դեպքում լինելու է եւ բոլորը փորձում են այդտեղից արդեն իրենց օգուտները ստանալ։ Այստեղ հարց է, թե Հայաստանի օրակարգը ինչ է։ Ես կարծում եմ, որ հետեւյալ օրակարգ պետք է լինի։ Նախ, եթե հաստատում են դիվանագիտական հարաբերություններ, ապա հետեւյալ պայմաններ պետք է բավարարված լինեն։ Այդ գործընթացը չպետք է զուգահեռ կամ պայմանավորված լինի հայ-ադրբեջանական որևէ գործընթացով, այսինքն Արցախյան հարցից պետք է տարանջատված լինի։ Հասա մեկ։ Երկրորդը ցեղասպանության հարցում որևէ զիջում չպետք է լինի։ Այո, մենք կարող ենք չպահանջել Թուրքիայից ցեղասպանության ճանաչումը այս պայմանությամբ, բայց չպետք է մենք հրաժարվենք։ Իշխանությունն ասում է առանց նախապայմանների հարաբերությունների հաստատում եւ վստահեցնում են, որ Թուրքիայի կողմից էլ է դա այդպես ընկալվում։ Բայց դուք նկատել եք այս ընթացքում Թուրքիան հրաժարվել է իր նախկին նախապայմաններից, որը միշտ ներկայացրել է հայկական կողմին։ Գիտեք, եթե Թուրքիան միշտ ունեցել է նախապայմաններ, իսկ հիմա ենթադրենք չունի, ինչով է դա պայմանավորված, ինչ է փոխվել։ Փոխվել է մի հանգամանք այն, որ մենք պարտվել ենք պատերազմում,
Եվ բացի դրանից պատերազմից հետո հանձնվել է շատ ավելի մեծ տարածքի դեպ, քանց պատերազմը Ադրբեջանը գրավել է, հա? Պատերազմը Ադրբեջանը գրավել է 3200 քառակուսի կիլոմետր, պատերազմից հետո հանձնվել է մոտավորապես 4000 քառակուսի կիլոմետր, չէ, 3700 քառակուսի կիլոմետր գրավել է Ադրբեջանը եւ 4000 քառակուսի կիլոմետրը նաեւ հանձնվել է արդեն հայտարարությամբ երակում, հա? Հիմա ինչ է Ինչու ասում են, որ նախապայման չկա։ Օրինակ Հայաստանի վարչապետը ասեց, որ ցեղասպանության հարցը ամեն դեպքում Հայաստանը առաջ չէր մրթում, որը իրականության չի համապատասխանում, որովհետև հենց Հայաստանի ակտիվ արտաքին քաղաքականությամբ էր ճանաչումը գնում, այդ թվում Եվրոպայում 2000-ականների կեսին։ Դրանից առաջ չկար, դրանից հետո չկար, այդ ժամանակ կար, հա։ Դա պայմանավորված է Հայաստանի արտաքին քաղաքականությամբ, որովհետև Հայաստանը այդ գործոնը արդիականացնում էր։ Բայց այդ հայտարարությունը նշանակում է, որ Հայաստանի ներկայիս իշխանությունը հրաժարվում է ցեղասպանության գործընթացի ճանաչումից, եւ տեսնում ենք, որ իհարկե այդ գործընթացը չկա, եւ որևէ երկիր չի ճանաչելու հայոց ցեղասպանությունը, որովհետեւ այս պայմանությամբ արդեն ոչ մեկը, այսպես ասած, չի ուզենա դա անել, մանավանդ եթե Հայաստանը Թուրքիայի հետ հարաբերություններ հավացնում, հա։ Սա մեկ, երկրորդը Արցախում զիջումներ էր ուզում Թուրքիան, դե այդ զիջումները արվեցին։ Երրորդը Թուրքիայի սահմանի ճանաչում, Կարսի պայմանագրի ճանաչում եւ այլն, գուցե դա ոչ թափանցիկ գործընթացի ընթացքում արվում է։ Եթե նույնիսկ ոչ, ապա սա էլ է հարց, հա։ Այսինքն գուցե այդ նախապայմանները ուղղակի բավարարվել են, սա հարց է, բայց այդ հարցին պատասխան է հարկավոր, որովհետեւ մենք ասում ենք գործընթացի մասին, որը հետ քաշել հնարավոր չի լինելու։ Հետո եթե մարդիկ դուրս գան, դե մենք այդպիսի հաշվարկներ ունենք, սխալվեցինք, հա, նման հայտարարություններ շատ լսեցինք, բայց մի բանը, եթե սխալվում ես տնտեսական ինչ-որ փոքր հարցում, մի բանը, եթե այն հարցում, որը արդեն հետ շրջել հնարավոր չի լինելու։ Այսպիսով Թուրքիայի հետ կապված հարաբերություններում շատ պատասխանատու մոտեցում պետք է լինի։ Մի կողմից արտաքին այս գործընթացները, մյուս կողմից նաև ներքաղաքական կյանքում մենք տեսնում ենք, թե ինչեր են կատարում, ինչպես են օրինակ ընդդիմության հանդեպ գործողություններ մեկնարկել նույն համայնքապետերի հետ կապված, դատական համակարգի դատավորների հետ կապված ճնշումները, ու այս ամենի զուգահեռ Նիկոլ Փաշինյանը երեք հայտարարեց, այո, Հայաստանի բրենդը դա ժողովրդավարությունն է։ Ինչ է կարծում այս ամենը հաշվի առնելով, արդյոք դա ժողովրդավարության բրենդ կարելի է համարել։ Դե եկեք սկսենք նրանից, թե Հայաստանի բրենդը ինչ է։ Եթե մենք ասում ենք Հայաստանի բրենդը ժողովրդավարությունն է, նախ մենք միանում ենք այն երկրների շատ երկար շարքին, որոնց բրենդը եւս ժողովրդավարությունն է, այսինքն սեփական բրենդից ֆունկցիոնալ առումով հրաժարվում ենք։ Սա շատ կարեւոր է։ Եվ նոր Հայաստանի մասին խոսալով մենք խոսում ենք ոչ Հայաստանի մասին։ Սա շատ կարեւոր է, էլի որպեսզի հասկանանք։ Երկրորդը, ժողովրդավարության մասով։ Դե տեսեք, իսկապես լուրջ խնդիրներ կան։ Օրինակ, բացի ձեռնաշված օրինակներից հիշեցնեմ, որ 3 ամիս առաջ գնվել է Pegasus, այսպես ասած, software, որի միջոցով կարելի է մարդկանց անձնական տվյալները քաշել եւ իշխանությունը դրանից օգտվում է, հա։ Օրինակ, մենք ունենք վիճակագրություն Խոսքի ազատության կոմիտեից, որ լրագրողների վրա հարձակումները էապես թվով աճել են, այդ թվում նախկին իշխանության ժամանակների հետ համեմատած էապես աճել են։ Մենք ունենք վիճակագրություն, որ Facebook-ը տալիս է, որ պահանջները, որպիսի տարբեր մարդկանց անձնական տվյալները գաղտնազերծվեն, շատացել են, ընդ որում շատացել են անգամներով, տասնյակ անգամներով, հա։ Մենք ունենք ատելության խոսք համատարած հենց իշխանության կողմից առաջին հերթին, հա, այդ թվում ընտրությունները, ընտրաշավը հիմնականում այդ ֆոնին է տեղի ունեցել։ Մենք ունենք համատարած fake YouTube-յան ալիքներ եւ այլն, որոնք էական ազդեցություն են ունենում լրատվամիջոցների վրա, եւ իհարկե տեղական ինքնակառավարման մարմինների հետ կապված ամենից տեղի ունենում, եւ դրանից դուրս ցույց է տալիս, որ, ասենք, այն ինչ հասկացում է ժողովրդավարության տակ, այս իրականությունից շատ հեռու է։ Այսպիսով ժողովրդավարության մասին խոսելը, այո, կարող ենք բրենդ դարձնել, բայց ելի եմ ասում, մեզանից շատ ավելի լավ խոսացողներ կան այդ թեմայով։ Ուրիշ հարց, որ այդ դեպքում հարց է դրվում, բա ի՞նչ է իրականում Հայաստանի բրենդը։ Այդ հարցը քննարկել եմ, կարծիքով ճիշտ է։ Եվ ձեր կարծիքը ո՞րն է։
պետք է մեր մշակույթը մեր բրենդը դարձնենք։ Օրինակ Գագիկ Ծառուկյանը ուզում է կառուցել Քրիստոսի արձան։ Մի կողմ դնենք, որ հայկական մշակույթի մեջ դա ընդունված չէ, դա ընդունված է կաթոլիկ մշակույթի մեջ, իհարկե ինչ-որ վրդովմունք սկսվեց, որը էլի մի տեղ անհասկանալի է իմ համար, բայց օրինակ մենք ունենք Դվին մայրաքաղաքի քանդակները, ինչ-որ սենց վայր, կարելի էր վերականգնել, նույն Գագիկ Ծառուկյանը կարող է դա անել, և շատ լավ օգուտ է լինելու, և մենք ունենանք վայր, որտեղ մարդիկ կարող են գան, և հին պատմությանը առնչվեն։ Օրինակ կարող ենք նույնը անել Արտաշատ քաղաքի հետ։ Վրաստանը դա անում է, և շատ լուրջ, օրինակ, տուրիստական ներհոսք ունի։ Եվ այդ տուրիստական ներհոսքը ընդունում է Վրաստան որպես ինչ-որ դեմք, կոնկրետ Վրաստանի դիմագծով։ Եթե մենք հիմա ասենք, եկեք ժողովրդավարությունն ասենք։ Դեմ կնեք, մեր մշակութային քաղաքականությունը այլ է, մենք ավելի շատ, օրինակ, մել անունով ֆիլմ ենք ուզում ցուցադրել, այլ ներկայացումներ, հուզանք, չգիտեմ, այդպիսի մի անունով ներկայացում բեմադրել։ Մեր չափորոշիչները նույնիսկ մշակութային այլ բան են հուշում։ Այսինքն մենք այս քաղաքականության ներքին, արտաքին, իշխանությունը մեզ ուր է տանում, ուր ենք ի վերջո հասնելու։ Եկեք հիշեցնեմ եւս մի երկու հանգամանք, փակվել է բանը մշակույթի նախարարությունը, հա՞։ Եվ 2800 ամյակը Երևանի տոնակատարությունը շատ փոքրացվել է և համարյա չեն տոնել 2018 թվին, սակայն ամենամեծ աշխարհում տոնածար են դրել նույն տարին և դրանից հետո էլ, հա։ Այսինքն, այո, Հայաստանը… Արժե համակարգի խեղաթյուրում է։ Ավելին, Հայաստանը իր դեմքը կորցնում է, այսինքն… Երևի թե Հայաստանի հասարակնակչի համար դա նկատելի չէ, բայց այն մարդիկ, ովքեր այդ երկրում շատ հաճախ են լինում, կարող են տեսնել, որ Հայաստանը իր դեմքը կորցնում է և Երևանում քայլելուց դուք որևէ հայկական բան չեք էլ տեսնի։ Այսինքն, այո, այդ քաղաքականությունը իրականացվում է, դա այսօր չի սկսվել, իհարկե այդ գլոբալիզացման գործընթացը առաջ էլ կար, բայց հիմա շատ ինտենսիվացել է և իրականացում է նպատակային, որը արդեն բերելու է նրան, որ Հայաստանը իր դեմքը կորցնել է, այսպիսով ասել, որ Հայաստանի բրենդն է, սա կամ նա արդեն իմաստ չի ունենա։ Դրա համար ես ասում եմ, մենք պետք է մտածենք իսկապես Հայաստանի բրենդի մասին, բայց ոչ թե ինչ-որ սենց տերմինների շարքով, այլ կոնկրետ ինչ է բնորոշ Հայաստանին։ Միայն սա կարող է Հայաստանի բրենդ լինել։ Ունենալով անվտանգության այս խնդիրները, ներքաղաքական այսպիսի իրավիճակ, արտաքին մարտահրավերներ, ձեր կարծիքով իրավիճակը ուր է մեզ տանելու և որն է ճիշտ ուղին, որն է, այսպես շաբլոն դարձած արտահայտությունը ասեմ, փրկությունը Հայաստանի։ Մենք պետք է շատ լուրջ գնահատենք այն իրավիճակը, որտեղ հայտնվել ենք։ Ես դա չեմ տեսնում։ Իհարկե շատ հաճախ է նման բան ասվում, բայց ես փորձեմ հիմնավորել։ Վերջի 800 տարվա ընթացքում մենք ունեցել ենք միակ լուրջ հաղթանակ, որի հետևանքով մենք ձեռքբերումներ ենք ունեցել, դա 1994-ի, այսպես ասած, ավարտած պատերազմը։ Իհարկե Սարդարապատ կարելի է հիշել, բայց այդտեղ մենք միայն կարողացանք պաշտպանվել։ Այն էլ մինչև վերջը, որովհետև 3 ճակատամարտից 2-ում միայն հաղթեցինք։ Այսինքն, այդ լրջագույն հաղթանակը չգնահատեցինք, դրանից օգուտ չկաղեցինք և այս տայդեմ կորցրեցինք։ Սա մեկ։ Եվ երկրորդը, արդյոք Հայաստանը այս օրվա պայմաններում կենսունակ է այս տարածաշրջանում։ Այս հարցը մեզ տալիս ենք, թե չէ։ Եթե մեզ այս հարցը տալիս ենք, պետք է փորձենք գնահատել, ինչ պետք է արվի, որպեսզի Հայաստանը լինի գոնե ավելի կենսունակ։ Եվ ինչպիսի քաղաքականությամբ։ Կան մարդիկ, ովքեր մտածում են, դե Թուրքիայի սիրտը բանը սիրաշահենք եւ այլ։ Գիտեք ոնց է, Թուրքիան Հայաստանից 30 անգամ ավելի մեծ է, և այն մարդիկ, ովքեր մտածում են, որ մենք ենք թուրքերին ատել, դրա համար իրանք են մեզ ատել, իրանք չարաչար սխալվում են, որովհետև նախ նախաձեռնող այդ ատելության մեջ եղել է միշտ Թուրքիան, որպես 30 անգամ Թուրքիայի բնակչությունը այս պայմանությամբ 84 միլիոն 700 հազար է, Հայաստանինը պաշտոնապես 2 միլիոն 961 հազար, հա, այսինքն մոտավորապես 30 անգամ Թուրքիան ավելի մեծ է, և քանի որ Թուրքիան շատ ավելի մեծ է, Թուրքիան է նախաձեռնողը, Հայաստանը Թուրքիայի ռազմավարության վրա ազդել չի կարող,
Ավելին, Թուրքիայի ռազմավարական փաստաթղթերը ընդունվել են 1924-25 թվականներին եւ մինչեւ հիմա դրանք օգտագործում են։ Եվ դրանց հղումով խոսում են նաեւ թուրքական քաղաքական գործիչները։ Այսպիսով մենք պետք է առաջին հերթին հասկանանք Թուրքիան ինչ է, ինչի հետ գործ ունենք եւ չփնտրենք լուծում այնտեղ, որտեղ դա չկա եւ որտեղ հետո պետք է լինելու, որ ասենք, դե ինչ անենք, սխալվել ենք։ Ոչ։ Հաջորդը, այս քաղաքականության, որը արդեն բազմաթիվ անգամներ ապացուցվել է, որ սխալ է, պետք է այլ ընտրանք ստեղծվի։ Եվ գաղափարական մակարդակով, եւ քաղաքական, ռազմավարական, տնտեսական եւ բոլոր մակարդակներով։ Եվ այդ օրակարգը կարող է սպայդրությամբ ստեղծել ընդդիմությունը։ Ոչ թե կարող է, այլ պարտավոր է։ Սա է շատ կարևոր։ Ընդդիմությունը պարտավոր է, պոզիտիվ պարտականություն ունի դա անելու, որովհետեւ եթե, օրինակ, իշխանությունը, եթե ոչ Հայաստանն է պարտվել, ինչպես ընդդիմությունը շատ հաճախ ասում է, այլ իշխանությունն է պարտվել, ապա ընդդիմությունը ուրեմն չի պարտվել։ Եթե ընդդիմությունը չի պարտվել, ինքը այլ ընտրանք պետք է ունենա, բայց փաստ է, որ չունի։ Եվ վերջի 1.5 տարվա քաղաքական զարգացումները ցույց են տալիս, որ այդ այլ ընտրանքը ընդդիմությունը չունի, չի առաջարկում, եւ այսպիսով այդ կապիտուլացված վիճակում ամբողջ Հայաստանի Հանրապետությունն է։ Եթե մենք ուզում ենք այս իրավիճակից դուրս գանք, պետք է փնտրենք ուղիներ, պետք է շատ լավ վերլուծենք ում հետ գործ ունենք, պետք է շատ լավ լուրջ ռազմավարություններ ստեղծենք երկարատև եւ փորձենք դա իրականացնել։ Եվ դրա համար չպետք է խնայենք ջանքեր, այլ եւ ինչ որ փոքր հարցերին չպետք է մանրանանք։ Եթե այդ ուղությամբ Հայաստանը կարողանա գնալ, գուցե կարողանանք այս ծուղակային իրավիճակից դուրս գալ, որովհետև Թուրքիայի հետ հարաբերությունների նորմալիզացումը այն ֆորմատով, որով տեղի ունենում, մեզ ծուղակից դուրս չի բերելու։ Սրա մասին ցանկացած մարդով պատմությունից տեղյակ է, ով որ քաղաքականությունից, միջազգային իրավունքից եւ այլն տեղյակ է եւ ով որ հասկանում է Թուրքիան ինչը, կարող է շատ հեշտ համոզվել։ Ցավոք սրտի այն մարդիկ, ովքեր դա անում են, ուղղակի այդ ամեն ինչից շատ հեռու են եւ ուրիշ նպատակներ ունեն։ Այսպիսով, այն մարդիկ, ովքեր ունեն նպատակներ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունենա, զարգանա, հայությունը իր տեղը ունենա մարդկային պատմության մեջ եւ ապագայում հատկապես, պետք է փորձեն այդ այլ ընտրանքը ստեղծել։ Եթե այդ այլ ընտրանքը լինի, պետք է հետո իրականացվի։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, մեր տաղավարում էր քաղաքագետ Հրանտ Միքայելյանը։ Կհանդիպենք։